Րանչի կարելի է կապակցել Իտալիայի մել արդյունաբերությունն է, բայց Իտալիան տարեկան 50 միլիոնից ավելի բայց նայած թե ինչ եղանակով են նրանք կատարում այդ հանքարդյունաբերության եղանակները, եթե մենք բաց հանքեր են մշակում, հա, ուրեմն այն բոլոր պահանջները, որ արտադրվում են բաց հանքաշապողին, դրանք շատ լուրջ փորձաքննության են ենթարկվում։ Դուք հիշատակեցիք ամուսարի մասին, ուրեմն հանրությունը այդ մասին շարունակ մտահոգ է եւ այն կազմակերպությունը, որը փորձում է այդ հանքարդյունաբերությունը զարգացնել, ոսկու արտադրությունը, ոսկու արդյունահանումը, նույն այս տարի 44 միլիարդ դրամի ներդրում կյանի, մի քանի տարի հետո մի քանի անգամ Ավելացի այդ ներդրումները և հետո 2000 մարդ աշխատում։ Ուրեմն այս իմաստով մենք որպես արտադրողների միություն մեր կողմից էլ որոշակի երաշխավորություններ այդ կազմակերպությանը տալու ենք և հանրային խորհրդում քննարկում ենք կազմակերպելու, ուսումնասիրելու նրանց մոտեցումները, ինչպիսի տեխնոլոգիաներ են կիրառելու, մենք ունեցել ենք մի անգամ քննարկում մի երկու տարի առաջ, որոշակի դրական բարձր այդ մասով հայտնել են, բայց անցել է ժամանակ և այդ աշխատանքները այդքան շատ չեն կատարում, հիմա ժամանակը եկել է մեկ անգամ ևս անդրադառնալու այդ հարցին, որը կառավարության վերջին նիստում նախարարը ներկայացրեց որոշակի արտոնություններ տալ, որպեսզի նրանք սարքավորումներ, մեխանիզմներ բերեն և նոր տեխնոլոգիաներով այդ արտադրողները շարունակեն։ Հնապահպանները պնդում են, որ վնասներն ավելի մեծ են լինելու, քան օգուտները։ Այդպես չի կարող լինել, որ վնասները ավելի շատ են, քան օգուտները։ Այսինքն բնության ավելի մեծ վնաս է հասցվելու, Ջերմուկին որպես տուրիստական քաղաք։ Տալը պետք է փոխհատուցվի բնօգտագործման վճարները արդյունավետ օգտագործելով և բացի դա այդ շահագործողից պետք է պահանջեն հանքի շահագործման ժամկետը ավարտելուց հետո բավականին աշխատանքներ կատարի, որպեսզի վերադարձնի բնությանը այն ինչ ինքը վերցրել է, այսինքն կուլտիվացիոն աշխատանքներ կատարվեն և լանդշաֆտը բերվի իր նախկին տեսքին։